Ադրբեջանի նախագահը ցանկություն է հայտնել ձեզ հնարավորինս շուտ հանդիպելու։ Դուք էլ եք ասում, որ իրեն պատրաստ եք հանդիպել։ Երբ եք ակնկալում, որ նման հանդիպում հնարավոր է, որ տեղի ունենա։ Երբ։ Երբ։ Որտեղ եք ակնկալում, որ այն տեղի կունենա։ Գիտեք, կարծում եմ ժամկետի և տեղի սահմանափակում չունենք, որովհետև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները նման հանդիպումներ կազմակերպելու պրակտիկա ունեն, թերևս միակ տրամաբանական սահմանափակումն այն է, որ այդ հանդիպումները տեղի են ունենում երրորդ երկրների տարածքում, և ես իրականում իմ պատրաստակամությունը նոր չէ, որովհետև ես արդեն վերջին ամիսների մի քանի անգամ ողջունել եմ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորմանը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության կողմից սեղանին դրված սկզբունքների և տարերի հիման վրա, և այդ հանդիպմանը մենք պատրաստ ենք եղել, այսինքն դրա մասին առաջին անգամ չէ, որ հայտարարում ենք, և ես հույս ունեմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ներքո հնարավոր կլինի ակտիվացնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը ուղղված ջանքերը։ Իհարկե ուզում եմ ընդգծել, որ մենք նաև հիմա համագործակցում ենք ունենք Եռակողմ աշխատանքային խումբ Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետների համանախագահությամբ, որը ձևավորվել է հունվարի 11-ի Եռակողմ հայտարարության հիման վրա։ Այդ հայտարարությունը, հիշեցնեմ, տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական կոմունիկացիաների բացման մասին է, որն էլ իր հերթին բխում է նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետից, որի առանցքը հետևյալն է, որ տարածաշրջանի բոլոր կոմունիկացիոն և տրանսպորտային և տնտեսական կոմունիկացիաները բացվում են, ցավոք սրտի միջև այս պահը բացված չեն, որովհետև նաև խնդիր կա, որ երբեմն արվում են մեկնաբանություններ, որոնք դուրս են հայտարարության այս տրամաբանությունից, տրամաբանորեն այսօր Հայաստանի և Ադրբեջանի միջև երկաթուղային և ավտոմոբիլային ճանապարհները, որոնք գոյություն ունեն, պիտի բացված լինեին կամ գտնվեին բացման շեմին։ Ես հույս ունեմ, որ այս հարցում էլ մեզ հնարավոր կլինի առաջընթաց արձանագրել, բայց այս ամենի կոնտեքստում ես ուզում եմ ընդգծել հումանիտար հարցը, որ ելի նոյեմբերի 9-ի հայտարարությանը մեջ հստակ ձևակերպած է, որ ռազմագերիները, պատանդները այլ պահվող անձինք պետք է վերադարձված լինեին մինչև այս պահը, բայց ցավոք սրտի վերադարձված չեն, և ես կարծում եմ, որ ռազմագերիների, պատանդների այլ պահվող անձանց վերադարձը այն կապահովի որոշակի պոզիտիվ ֆոնի ստեղծում, որի ֆոնին և սահմանների դեմարկացիայի, դելիմիտացիայի, և տարածաշրջանային կոմունիկացիաների, և Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և քաղաքական կարգավորման շուրջ տարվող բանակցությունները ավելի արդյունավետ լինելու